Dragovichian, Radio Areven, live. Pareți să sparem chiar sună la scaite în lapas, as are că inzi în zaieți gole să spar să hosem, as în tețeret hosim, e te în șasrele ungânti miroset hosim. Se trag aracin în cam nice, mega ce? Vor uri le te rise live. Aio, aio. Aio. Հիմա միմի այն այսպես բարձապես պարեմ պոխանցեցինք, որբեսի ողջույներ դանշուշտ ներգայացնես։ Սետրակ, ինչու մեկ երկու հարցում այսպես առակ ձևով և հետերիս պիրի մնաս երկեր ալ գանշուշ, պիրի ունգությեն այսինքն Los Angeles եկա, աստեղի սիստեմը ուրիշ էր։ Պարահանդես կազմագերպելու և ցիկետները զախելու սիստեմը շատ ուրիշ է Լիբանանեն։ Ես երբ որ Բեյրութ էի, Լիբանան էի, ասենք թե անոր կկազմագերպեր պարահանդեսներս, ասենք թե ոչ մեկը որ կկազմագերպեր պարահանդեսներս, ես ցիկետին քույնը չէի տեսնար, ինչը ոչ էլ գրնայի գարտա, որովհետև չէի հասներ։ Ես տիկետ չէի ծախել, ոչ ապանը, ոստեղը երկի չի պետք է, ասենք թե պարեկաններուն տելեֆոնըն է, հե, ագով, եկուր, ինչավոր, ավոր բարանտես կանցնի, լավ բիտը, ասան գադանք է, ես ասպանը չեմ գրնալներ, բայց ես... Կու կործ� Սպանսորները պետք են, բայց աստեղը դեսավոր սիստեմը ուրիշ է, ադոր համար է, որ կաշվեցա և ամեն, որ մեկը կտեսներ ճամպանին, զիգսեր, որ ինչու չեսներ, ինչու չեսներ, հիմ շատ կմանցներ գուկա, ասկոմ են, անգոմ են, Ավստրալիա, Ֆրանսա, Իտալիա, չեմ կերին, որ այսինքն ուրախ ենք, որ ետ դարձար, ես հիմա նոր սիդիմը կպատրաստեմ, որ կբարունակի կարծեմ դասի երկեր, ասիդին մոտալու դաբականի շուգա գիշնե, և շատ սիրելի, շատ հավոր սիրային երկեր կապեջը, որ իմ ոչս է, անշուշտ ոչս ամեն մարդիր է, թունար կիրես կեղամ, անշուշտ, ուրեմն մոտալու դաբականին շուգա գիշնե, աս իմ նոր ծայնասկավարակա, այո, սիդին. Եա հուսան պոլորին իմ շատ սրելի ժողովորդիս կնահատանքին աժանից առնամ։ Եվ ես շնորհակալությունս կհայտնեմ իմ շատ սրելի ունգնտիրներուս, որով իրենց մով է, որ ես մեջտեղ եկա, իրենք իմ հայելի սիղած են, ես ինքս ինձ այնովս հայելի իմ մեջ կտեսնեմ, որով իրենք իմ հայելի սիղած են, եթե իրենք չլայն ես այսօր աս համտաբլի պիտի չունենայի։ Բարկաստծո, երբ որ հայերեն երկելու սկսա, որոշեցի, որ հայերեն երկեմ, ես առաջ ինտերնեշնոն երկեի, անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, երբ որ 77 թվականին բաժակ արի Բեյրութ, առաջին ներգրավեցա։ Ինչ որ գարձեմ Մելհեմ Բարեկատին հետ գաբակցություն մնալ ունեիր այդ օրին։ Ընկերս եմ, ինչի եմ այն պարեկամներ։ Ինքը լա, Ժորժ Վասուֆը լա, ասենք բոլոր պարեկամներս եմ, որ հետերին աշխատած եմ, հարսանիքներու, շանդիքներու, պաներու։ Ուրեմն որոշեցի, որ հայրը երկեմ, եվ որ հայրը երկեցի, առաջին կասետներ արդենսի, եթե հաջողություն պիտի գտնեմ, պիտի շարունակեմ, եթե ոչ պիտի քաշիմ ես իմ ինտերնեշնալ երկերուս, բայց պարկաստը առաջին կասետեմ, որ կես սրդան սիրեցի երկը դար։ Այո։ Շուգան զարգավ և մի չեմ 25 տարին անցած է, և դա գավինատի երկը ինձ մեկը բահան չեմ պեմել լամն է։ Մինչև հիմա հոս ռադյոյի վրա, անշուշտ ծայնասպիրի վրա ռադյոյարի համազանցի, և առավել օրագամ մեր նախորոք որոշված լիստեն ծանգեն, երկացանգեն անշուշտ, գանցնի այդ երկի և դարպեր երկերալ չմորանալը, կես սրդան սիրեցին համար հարցում ունիմ սետրակ, ուրեմ էլ չեմ թիմանա է խորակիրը, թե կես սրդան սիրեցի։ Խորակիրը էլ չեմ թիմանար է, էլ չեմ թիմանա, բայց ժողովրդականության բարակային այսպես այդ ձևով ձանոթացած են, կես սրդան սիրեցի, որով էլ արդեն այդ երկով, այդ պարերով անշուշտ կսկսիս։ Այո, այդ պարերով կսկսի երկը, բայց խորակիրը կես սրդան սիրեցի չէ, գարոդելը միար կես շատ էր ատպես պամը կրած են, բայց խորակիրը կես սրդան սիրեցի, էլ չեմ թիմանար է, էլ չեմ թիմանար, էլ չեմ թիմանար խորակիրը։ Լավ, հագի չարցում մնալ ունիմ, որ պարերը ես կրած եմ, ասինքն հեղենակություն ասենք, պարերը ես կրած եմ։ Ինչ պատահեց երկը կիչ առաջ այդ երկի մասին խոսեի, որ ուզեցին հետի երկեմ և այլն, ինչ որ ընտանրապես այդպես կլ այդը երկեմ։ Ուրեմն,
երեք գիշեր է խորակիրը, չէ՞։ Այո, այո, երեք գիշեր, լավ, հիմա շատեր, այո, երեք գիշեր խորակիրը, շատեր այս հարցումը անվասիք է տրագին նգարը Արտենիս ներգայացած է Հարութ Ջղելյանը, ուրեմն այդ նգարը պիտի դրամատրենք մենք ռադիո արևի էջի վրա, ուրեմն հարցումս հետևյալն է, հարցումը գսե, արդյոք սկսպի այդ եղանակը երեք գիշեր երկին ուրգի առնված է։ Սկսպի եղանակը, ասիկ անշուշտ եղանակը ես չեմ ռած, ռենջմենտ ընովը Արմեն Ահարոնյանն է, Արմեն Ահարոնյան, անոր Արմենին աշնորհակալություն կհայտնեմ, որ ադիկա գարձեմ, թե արաբական երբն կա ինչ էր անունը, ուարդե ժազայրի են ինտրոդակշնը միար առազ է, որպես երկը ջոխացին է։ Առանց հարցնելու, ոյ մեկ ձևով դարիներու ընտացքին սետրակ, այդ երկը լսած եմ ես, այդ քո երկը անշուշտ, որ երեք գիշեր ինչ պատահեց կսենք և այլն, այդ երկին և Վարդա Ժզայրյանին անշուշտ Հարամտ Ահեբակ երկը լսած եմ, և բավական, այո, բավական եղավ, որ այդ երկը եդև-եդև այսպես կգրտնեինք, երկու երկերը եդև-եդև կգրտնեի, մի դսեի ներոթյուն, գսեի միշտ ու միշտ օդի վրա այսպես, երբ օր մորանց արիտը ստեղծվի, ունենանք Սետրագովիկյանի հետ մեր շասիրելի մեծահարկանշու Սետրագի հետ, երբ խոսինք, այս հարցում մի դարձնեմ, և իսկապես ուրեմն իմ գասկածս ի դեղին էր, որով գիտես շատ մոտ է զարմացա առանց հարցնելու Սետրագին, սի զարմանալի, արդյոք ես սխալական եմ, եթե որ սխալական եմ ներողություն, գրգին անգամ անշուշտ, այս տեսակ գիտես privacy հարցեր գա Սետրագ, ճիշտ ես, շատ ճիշտ ես, legal privacy գա, ինքը շատ աղոր եղանակ է, շատ աղոր եղանակ է, կարդեն թե բալի խամդին կրած է, բալի խամդին որոված, բալի խամդին կրած արդիելք, մի անդե մենք, ավելի ես չէ, Արմեն Ահարոնյանը, ադին ինտրոդակշնը առավսավ, աս ինտրոդակշնը երտե, տնենք սավ աս երկին, կենտանալի կերկ է, լեսավ, տունալ սավ արդեն ծայնը կիրես ինչպես պանե։ Ուրեմն գրնան գսել թե այդ երկը, եղանակը սկիզբի ինտրոդակշն անշուշտ նախապանը եղանակի ենք երաշխության, Վարդա Ժզայրյայի, ուրեմն ողորմած Վարդա Ժզայրյայի եղանակն է, որոն խորակիրն է Հարամ Տահեբակ, Հարամ Տահեբակ, չար ճիշտ ես, այո, լավ Սետրակ, հանգիստ եմ ձեզի, շնորհակալություն Հարութ Ջղելյանի, գրգին անշուշտ անչատվելի առաջ, ոյ մեկը սերիկ մը գրնաս ձել, բայց հետերնից պիտի մնաս, շարնագես այդակերը մեզի էդ անշուշտ, գիչ ետ գնորեն պիտի զանգեմ ձեզ, շնորհակալություն Հարութ Ջղելյանի այս կեղեցիկ բատկերին անշուշտ, հիմա կրությունից բիզ եդեղենք և նգարը պոլորս միասին պիտի տեսնենք, Հարութ Ջղելյանի և Սետրակը, այո, ներողություն կեղամ, սերիկ, ունի որ կիշարաչ երկ մգա, որ Արիարջան, իմա Արևջան, այո, Ադի ատիեր կի ես կրածեմ իմ իսկական բարպուկտին ես է, իմ իսկական գյանք ես է, օքեի, որսի ընտիմները չսեմ, որ այդսինքն ասի ով կրած է, ով կրած է, ինչ ռայ, եղածով ես կրած եմ իմ բարպուկտին ես է ալիա։ Լավ, հոս Սետրակ հարցում ունիմ, կանի որ այդ մեկը սիր ես ալան շուշտ ուրիշ պամը գուզեմ արձնել, այո, հրամը։ Երբ մի եվս կա, որ անոր սկիսպը ատպես կսկսի, երեկ կիշեր լուսնուլիսով կոնոմակը գարսացի, Միխելակարսի լարված, համպուրեցի ուլացի, ասոր պարեր ես կրածն որեն, և եղանակը, կարձեմ այս երկն է ներողություն, երեկիշ է լուսնի լուսով կոնամակը գարտացի, այդ երկին խորակիրը վերջին նամակն է։ Լավ, այս սխալները ինչու գլլա ընդանրապես։ Վերջին նամակ, ասիկա դիսկոտեքներ են գլլա սխալները, հիմա իմ Ֆեյսբուքիս վրա աղջիկ մը գա, չեմ գիր ով է, երկերս նգարները ստրազը, երկերս ստրազը, բոլորին խորակիրը սխալ է, չանացի որ այսինքն կտնեմ իրեն, ես շնորհակալություն կհայտնեմ իրեն, և իրեն նամակ կրեցի ինքն Ֆեյսբուքով, ասի որ կխնդրեմ, ասի որ այդ երկերուն խորակիրները սրբես, ես քեզ իսկական խորակիրները դամ, և ասի եթե շատ պապակ ունիս Սետրագովիկյան մտի գնելու, քեզի մեստրները գրգեմ, մաքուր կապի գրգեմ, միան ինձ ադրեսը դուր, չի աչողեց դա, չուզեց ադրեսը դալ, և ադանք այդպես արմնաց, որ ինձ համար այսինքն պան կբատճարի, որ ադիր, կիչ մեղություն մը կբատճարի,
Այո, ուղիղ եթեր լսողները շատ են անշուշտ արդեն իսկ բավական սկսան միանալ լսեն ռադիո Արևի հիմա այժմ։ Ես կուզեմ գոչ ուղել Պորանուկ, որոնք Սետրագովիկյանի երկեր կուզեն ստանալ, ուրեմն ամիջապես թողչամսնան և թողչի դադամսին անշուշտ, ձևո մգապահեն Սետրագովիկյանի Facebook-ի գայքեջը, որուն հասցեն է, ուրեմն վերը երբ որ պնդրեք Սետրագովիկյան սրճի մեջ անշուշտ, կգտնեք Սետրագովիկյան, չէ? Սետրակ, Space Ovidian, Los Angeles, California. Ուրեմն, ամիջապես կապմը, նամակմը սևով մայս պես կապ պայեցեք, և անվասի արդեն ռադիո Արևի վրա գտեսնենք Սետրակ Ովիկյանը բայ գսե և Հարութ Չղելյանը միասնապար։ Շնորհակալություն Հարութին անշուշտ։ Սետրակ, հարցում ունիմ նախքան այս բաժինը փակելը։ Ուրեմն, ընդհանրապես մենք վերջերս ինչ որ իմացար Los Angeles-ի կամ Կալիֆոռնիա կամ ոյ մեկտեղ անշուշտ Միացյալ Նահանգներու լսեցիր ռադիո Արևի մասին, ռադիո Արևը ձևով մը վերջերս սանսյուր տրած է և երկերու այսպես filtration գնե, այսինքն ընդհանրապես երկեր, որոնք որակ կներգայացնեն, առավելի կքնահատե, առավելի այսպես վեր կբարձրացնե, արդյոք այս պարակային ինչ ունի սկսելիք, թիվ մեկ, թիվ երկու, թիվ երկու, արդյոք Սետրագովիկյանը ոյ և մեկ ձևով առած է օդար եղանագե երկ և երկաց, օդարսելու, այսինք գիտես ինչ ստերգուզես, լահունարենը, լատրկական եղանագը ամոտ չէ, ամոտ չէ, բոլորս էլ այսպես մեր նախահայրերը և նախամայրերը անշուշտ այդ երկիներու բարակայինը, սպաս թրքական սենք և այլն, այդ օրերը չարտ և այլն ապրել է, գիտես մթնոլորտ մգար, մշակույթ մգար, մղված է իմ մեջը, ամոտ պան մջ է, բայց այսօր դարիներ անցնելի հետքը, դարձյալ եթե որ գրտնվի նույն հարցը թրքական երաժշտության է, եղանակ մարմենք և նոր այս օրերուն 2013-ի մեջ ընենք, ամոտ է, մեծ ամոտ է, ինչ որ նախկին եղած է, արդյոք Սետրակի հետ եղած է, բադահած է սպես պամմը հրամմ է։ Քեզ բադասխան դանք եղամասոր, անգեր զորեն խոսիմ քեզ հետ։ Այո, շատ բիդի պապակին։ Նախ թուրքերը մշակությունին, օքեի, երկեր գա ես մտի գրազիմ, որ մեր հայաստանյան տասական երկերը առած են իրենք և թրքերը երկած են։ Մենք չենք, որ գերք ենք իրենց երկերը, իրենք են, որ մեր երկերը գերք ենք։ Գրնալլալ, որ ես հունարեն է, առած եմ պայց հունար հույնը մեզի, այսինքն վնաս չէ, սարդ չտավել չէ։ Պարեգամ, այո, պարեգամ։ Թրքերենի բարակային, ես չեմ փորձել թրքերեն երկեր երկել։ Ես բոլոր երկերս, որ երկած եմ, կուսան շերամեն առած եմ, քիրկեր գակով, բջացած թուղթերու վրա գար քիրկերը, բոլորը գազմեցի, էդի թորիկյան անլով օրգանիսմը դա բերուտ երդ երջախոմ պիր ղեկավար է, աղացի իրենսի որ լակսա թուղթերը դուրսի քիրկ կապ է գազմեմ, ես երկու ատ կուսան աշուդի երկերեն գազմաղեմ, կուսան շերամեն երկեր առածեմ, և երիշե չարենց հարասելություն առածեմ երկացեմ, Հուստանաշուտին երկերեն մեկ ասենք է, ամբերն էլ ամպլուր պլուր, մասի սարի գադարեն, ախ ինձ սիրդա կարոտ մնաց, աս երկը ես Հուստանաշուտին առած եմ երկած եմ։ Գիտես, որով հետև ընդհանրապես դարացայնություններ գլա և այլն, լավ Սետրակին այդ երկը, X, Y և այլն։ Ես թրքերենը երկ չեմ առած, բաճարը գիտես ինչ է, բաճարը որ բես կշունիմ ես առանք պամմնելու։ Չէ, հիմա կուվրատմյարն էր Սետրագարձը, ինչ որ մենք սանսյուր տրած ենք անշուշ, filtration ռադիո Արևեն, վերջերս գտատրեցնենք այդ երկերը, որոնք և ուղագի օրեն չեն գուզեր հայդարել, եթե որ պիտի հայդարելենք ուղագի օրեն, շատ մեկնապաններ գան հայ, որ երաշությունը թրքերեն կպատկանի, և հստակ է Պորոնը այդ մեկը, չեն գուզեր անուներով, որովհետև Պորոն մեկնապաններն ամեր եղբայրներն են, Պորոնը գսիրենք, բայց այդ երկերը կխելենք ռադիո Արևին, որովհետև ռադիո Արևի անունը և որակը շատ ավելի կարևոր է մեզ համար, քան այդ մեկնաբանին երաշխություն, որ թրքերեն առնված է այդ երկը, որովհետև որակ բայել ամենակարևորն է։ Ավելի հստակ լալու համար Կեղամ ջան, այդպես բան չունիմ ես, ոչ էլ գարնեմ, ոչ էլ… Շատ ուրախ մնացի Սետրակ, շատ ուրախ, քիչ մի երկարեցավ, քիչ մի հետ նորեն, որովհետև երկերը խնդրված է պիտի լսենք բոլորը։ Օրմ օրանց սպասենք Սետրակեն ջինգլմը, կեղեցիկ ջինգլմը Արևի, ռադիո Արևի։
Այո, սիրով, ինչ չէ։ Ընկեր մու ես աննուվաչե է, ինձ մեր խնդրեց արիկա դարեկող Շրջանին է, բայց շատ առակ ուզեց, որ դե ջինգլ բատրաստել է քիչ մը, քիդե ժամանակ ուզե ստուդիոյի մեջ բարել դիք, ես է պիտի երկես, մակուր հստակ պետք է լա, ժամանակ ուզե արիկա, ադոր համար է, որ բայց ես պատրաստ եմ ադիգայներու կեղամ։ Շատ շնորհակալ եմ ցեցակ և չեր գարեմ հետ դանշուշտ անուշներ, եթե որ պամգխը մեկ ուդեք և այլ այսպես։ Հարոսինքով նստազեմ, մեզ կավե եք եմ եք պտեր գանուխը ուրիշ պան խմելու։ Ցեցակ հարցումը մի միան չպագելի այս անքրվան անշուշտ կարևոր արցումը, նոր երկ կայմա։ Դասատ նոր երկա, մոլավրու դաբականի շուգարիշն է, ինը հատը վերջացած է, մեկ ատմրացած է, որ բիդի երկեն, ադի պանի մեջ ասին, տեստի մեջ է, սկրաչ երկազմ միա։ Մեկ ատմ նորը երպիտ լսենք ռադիո արևեն, էկսկլուզիվ առաջին անգամ լալով միայն ռադիո արևեն, երպիտ լսվի։ Առաջին անգամ լալով ռադիո արևեն գնալը կաշապատ կեզի մեկ ատ։ Ուշե, սետրակ, ուշե։ Աբա։ Ուշե, շապատ օրվանե առաջ։ Լավ։ Բայց երեք բավեսով չլլա։ Լավ, հարութը որձախ որ շուտ գրգե, ատպես գնալ։ Հարութը շուտ գգրգե, հարութին վստահիր, շուտ ով գգրգե։ Ավոր երկեր գամ, որ նորեն պարել ես կրազեմ, ադու աս երկերում պարել ես կրազեմ։ Խորակերը ինչ է գնանգի մանալ ծետրակ։ Խորակերը մեկ հատկա, որ գեսի լսեմ կեզի մեկ հատին խորակերը, դժվար է սիրելիս։ Դժվար է սիրելիս, նոր խորակեր մինան շուշտ, նոր երկ մնե։ Կիչ առաջ երկ մգլսենք, կիչ առաջ երկ մգլսենք, H-O-W, H-O-W, հավ, հավ, ինչ է գարձիկը դայտ երկի մասին։ Ես ազան, օ մայ գատ, ես մտի գրի ատ երկ, կիչ մը խմտացի, ասի, որդև ինձի դարոր նագիս է գավ, ասպես պամը չեմ գա, ասպես պամը չեի մտի գրած, ասար, հարուտ ասար, որ եկ ու նայ ասով, սա երկը մտի գրած, հավ, հավ, հիվ, հիվ, չեմ կել ինչ երկա մեջը, ես ալ չեմ, չեմ ալ կիդեր, ով է ատ երկո, ով մեզի հասավ երկը, մենք անշուշտ մեր բարդականությունն է, որ լսնենք, ինչ-որ մագարտակի է որագի այսպես գշեղինք, բայց ասել չէ անշուշտ, ինչ-որ երկի մեջն է, այսինքն անմագարտակ է ոչ, բայց… Կեղամ, ես չսի եկ ուր լսենք երկը, միանսի պարերուն ուշատրություն տարձուրս, որդեր ես չէի գիրել, որ պիտի անցնես, լուրջուն է պիտի անցնես, երբ որ եղանակ ելավն է, արդեն սինա է, սինա է, ինչ պարերուն ուշատրություն տարձուրս, իխն տալու սկսա։ Վնաշուր անշուշտ, ձիզարսը ո ինչ գիտնամ, բայց ձևոմ երկողը երկազ է այլ է, վս մեն գալան շուշտ այսպես առապերեն պարմը կագսեմ մահդում, չվոմ այսպես կենք մահդում կլանգաժր, պանվը չիկա, բարձապես երկի չէ ասենք սետրակ, երկողը երկի չէ անշուշտ, ձևոմ որգ մի և այլն այսպես երկազ է։ Սայք նսկացի, որ այսինք նինք ալի պանի պաժին այսինք են, ոչ թե… Ամատյոր, ամատյոր։ Այո, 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 մեր հայության համար, մնամանավան տսպիրկը հայրուն համար գերևի նորություն պամըն է ասը, ասպեսի պան չի եղաս, բայց Հայաստանիան շուգային մեջ գադագություն գնեն, բայց մեկը մույսեն չի նեղվի, իտես խնտալու պաժիմըն է ասի մենք ալ պետք այլևս ընդունինք գադակները կամ մեկը ընդրսնեիտ կնե օրնագին մեկ երկի չի մտան, պամը ինչպես որ ժամանագին ուրիշ երկիշներու գադակ հրած են թեմատ վության մեջ… Այո, այո, պամը չի գադոր մեջ, ինչ կա… Իտի սիտի պետ չէ նեղվի մեկը… Ընտագարակը գիտես հարուտ հոս սելիկ մու ունիմ գարևոր է, որ բեսի պոլոր իմանան հստակ դարնա այս մտածերագերբը մեր անշուշտ, այս տեսակ երկերը առավելի սուկսե գուդա և հանրազանոց կտարձնեն մեկնապանները։ Ոկե։ Վարյամը ինչ շեղավ։ Կողը ինչ… Ոկե։ Ով խնտացոն։ Ով խնտաց։ Արութը չի։ Իչ կլա։ Արութ։ Իչ որ… Ուրիշ պս է եղավ, ոս ուրիշ պս կպեշում մինք ասմը… Ես որ կեղամ տունսին, որ ասին հանրազանոտ կտարձն է մեր երկիտներում, հուսամ իմ երկերես մեկը չարն է, ինձ հանրազանոտ չտարձն է, որ լիվը պետ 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 պետ
Jaze trak. Մնացեք մեզ հետ, հիմա անցնում եմ շուտ քիչ հետ կանգնեմ, սեսեք, այսպես սեսեք հայտակիրը նորեն գապ կմգբահեմ, եւ առավել գուզեմ ուտիներուն իշեցնել, թե ոս դեղինը իշեցնել սեսրակ, թե ուրեմն մենք շապատ օրը live audio video setra gurkanet bidi lang anula maresor garebor artsuner ga bidi chartsnem bidi toni mait mega shapatorva shnoragatyun harut chigelyan yev aravel setragovikyan natsek meziet yev kiretsik patkelin dag anshut liker commentner parner setrag important sek setragovikyan mezeder ugagi oren live radio areven natsek meziet setrag harut yegav shanagin kaydakir meng okay yegad okay harut Ta-ta-ta. Ayo. Rumba. Get up, Tatsu. Radio Are live streaming, live broadcasting. Yeah. Opa. Opa. Pare, mi hermano. Pare, se track Beirut, Yertalu, Medatirek, ese Manuga. Manu Kasmik Tabakyan. Tu erkidez, yes erkidez, ziru benentez. Atzoro zirar nengo bezi, garo delenez. Radio are, go! Baitzin zerdun nian dukaz, urgon drekez. Setra gobikian, gera tatsir. Mesetzi shantara velez, du emitzbez iman tatzehe. Gera tatsir, gera tatsir, bezvareak jartxan, kezanitz heranan. Gera tatsir, gera tatsir, bezvareak jartxan, garodit imanan. Meratazi Meratazi Inchu aytan kovel iman kise setrak kise helkes kelchitzes haneles insubisner paizin serdum mian dugas urpendremkes. Reseci shatabes, duelis bez shades lace. Veratarci, veratarci. Vizvareach yarjan, kezanitz heranash. Veratarci, veratarci. Vizvareach yarjan, garodit imanan. Veratarci. Baitzin zerdun nian dugaz, urpen dregez.
Vësëtës shatara bes Duelitës bes I van ka te Vera taksi Vera taksi Vëshvare ahi arjan Kezani Vera taksi Vera taksi Vera taksi Vëshvare ahi arjan Daroti timanan Vera taksi Lëse lehet ka s'kje s'kje kanë shusht vjera tarësiri Efse Tragovik janë radio arëven Pat vjerë më këtank live Kiqë arë janë shusht se Tragovik janë me zedje Gërginan kam kiqë jetë kë biti gap bahen nga shusht Gap më biti bahen këtë Miqa e lotës shapat ora ajo që mornak Sile lungu të njerë Ajs shapat Kësë sam vec hum var Jergu hazar das një jere ki Jere go jam beruti zhamov Inen s'kësial Mia cial në hank njeru zhamov Zhamë das një megen s'kësial aravod janë Dere bidune na më der mik Audio video Cajnë në gar Interview Harca zrujtësme Se trak Ovik janjet Radio Areven Ekskluziv Haduk Se trak Ovik jan Kesër dan cireci El qem ti mana Kesërdan syreci O kisë të veci Ko anush hoskerov Jeras nërse vi Inzanit të e nëtar U inz moratar Siro kos të nërë Ah, ah Se çfarë di kë? Garonderë mi arkë. Elçem ti mana. Smasumë mi arkë. Ahins mi morana. Askerler işir. Seret mi urana. Yeah, good sign. Bravo, the track. Yeah, good sign. I'm going to come in. Desem dem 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 Sërdis kësemem Barçërt njërt kamburem Ah Garo do që menem Garo delem jarkes El qem ti manar Spasumem jarkes Kesër da sveci Ta nga gëllë man shusht Urihi jetë bat vërmë këtan kajda kire Ta ga vinga zënk Ajo Hos haru që gëllë në pavagën bat kërë në artër nisë Gënë e rgajësën e se Tragovik janë Genatës më gëne Ajt në garë në albedi zete e man shusht Sega në Silva Garabediani Sadza e spes aqës të gavin vrane Uremën këntracirke Shidak Horakire Tebo që
սխալ խորակիր է։ Այո, Հարութ Ջղելյան եւ Սետրագովիչյան Գրգին անգամ։ Բարև Սետրակ։ Բարև Ջղան։ Բարև Գրգին անգամ։ Գրգին բարև, յա։ Այո։ Արդյոք խորակիր մը գա, չեմ գիտեր, եթե որ իմացար Սետրակ խնդրված է երկմը Սիլվա Գարաբեդյանը մեր քույրը գսե, կես չեմ մոռացել երկը գուզեի լսել։ Կես չեմ մոռացել երկը որ մեկ երկն է։ Արսում նասկիս կեզեն սպասում կիշերու սերեք։ Անուշներ, ինչ սկսակ, արդեն մսերենները կորձի վրա է գարձես։ Հարուսը ավոր չի կրտանը պատրաստ։ Ասկ շատ համով լասել, գարձես չէ շատ չարալի մեջ։ Երագուսը չի կրտանը պատրաստ, ասկ չի կրտան չեմ գարձես, ավ։ Բոխանա գսելու դուղուն։ Այս Հարութ Ջղելյանը երկեցողության մեջ որակավոր է, ծայմունի, նոտ մգերք է, ներողություն ձեղամ, այո, հրաբե, առակ ձևով պասադրեմ, ես այլևս իպրև մեկնապան երկիչ չեմ ներգայանար, որ իպրև բիտատրիմ այլևս, որովհետև փոխանակ սպի, որ Հարութը ինչ լավ երգիչ է, լավ ցայն ունի եւ այլն եւ այլն, անշուշտ հարկանքս մեր Սետրագին, որովհետեւ մեր հիներեն է, որակավոր երգիչներեն է, գսվի գոր, որ չուկիվտեն բան է, գկովեն գոր ավելի շատ, չուկիվտեն մասին երկ մահանենք մա արդյոք։ Հոս դիզաղ ձևով անշուշտ այսպես խնդանքիչմը, բիդի պատմես ինձի Հարութ, պիտ պատմես ինձի Հարութ Ջղելյան, անգամ մի ինչ եղավ այսպես, հերացային եկավ կեզի, դու նեիր, պարեգամը թե որ հերացային ես սուրս են, ուրեմ են սիրելիներ, մենք այս մեկը բարձապես դիզաղ մնե, գադակ մնե, խնդանք կխոսի, կարևոր չի, ադեններ մեկնապաններ գան, որ խոսնակներ գա օրնագամար ադարձակորձ է, այսինքն ինչ կա բունա այդ մեկը, մեկնապան մը գրնալը լավ ճաշ մը գեպ է, լավ բատ գներ գե գնալ, կարևոր չէ, կարևոր ինք մեկնապան է, այդ մեկով անշուշտ հարազանուտ դարձված կամ ջանցված է։ Օրնակություն իբրև խոսնակ բադերդ ներգեցիր անցյալ օրը։ Ճիշտ եմ։ Ուրեմն շիտակ է, ուրեմն հարցում մորիմ, Հարութ, արդյոք, հարց մի բադաց է հետը զիզաղելի։ Այո։ Ես եվ Սետրակ Հովիկյանը չուկիվտայի մասին երբ պիտի կրենք։ Ես առանք պան չեմ կրել։ Հարութ, հոս գուզեմ ունգոյթիներուն անշուշ պարեմ երպոխանցել պորորնալ, գրգին անգամ հիմա ագարտանք սիրելներ, բայց հոս գարևոր սերիկ մունիմ, Հարութ, գուզեմ պասադրողական մը ներգայցիս անգամ երբ հերացայն եգավ կեզի այսպես, դուն նեիր և սավ պարեգամըտ, այո, պարև ինչպես ես եվ այլն, կովիներուն սավ ինչ որ բատմեցին ձի, կովիներուն սավ կիլես որոն հետ կխոսիմ, այդ մեկը հաջիս ուղագի օրեն բատմե հիմա։ Նախ եվ առաջ կեղամ, կանի որ իմա մենք ռադիո արևի միջացավ ունգնդիրներուն հարազատ սեղով գխոսինք, որ ընդանիքի բես, գրնամս էլ, որ ես շատ մեկնապաներ կիդեմ, երաժիշներ կիդեմ, հայ դղամարդիկ կսիրեն խորովածն էլ, տունալ մեջ էլ լալով, տունալ բանշուշտ ինչ կա ասոր մեջ հանք, բարձ է։ Անի չի նշանագեր, որ մենք ժամանակնիս խոհանոցը Քանի որ մենք կսիրենք հյուրասիրությունը, մենք մեր հայասկը, բոլորին դունը որ գերտաս, ամիջապես սեղան կշիտքեն, ու դեշ, այսինքն սովածը լաս դիմաց սեղանը գտնեն։ Շիտակ է։ Այդ չի նշանակեր, որ մենք իբրև դղամարդիկ խոհանոցը ժամանակ կանցնենք, բայց մենք հյուրասիրել կսիրենք, և ինչու չէ, անոնք որոնք դիգինը, ասենք դունը դիգին ամուսնացած են, քանի որ ես սինգլ եմ, պրաբլմ չունիմ, այսինքն սիրած իմ ճաշերս պատրաստելու իմ սերկովս։ Այո, նախ Գրգին անգամ չի մորնալես, գուզեմ իսկապես Սետրագին շնորհակալություններ հայտնել եւ առավել անցածը լասել, դիգնոջը գարձեմ երեկ անանգստացավ եւ առավել այդպես ուժանս պարձմ գար, անցածը լա դիգինի դանշուշտ Սետրագովիկյան եւ շիտապույտ աբակինում զինք անշուշտ։ Եղավ Սետրակ, ուրեմն ժամանակետ չարնեմ ես շատ, անուշներ կեզիալ շատ մեծ շնորհակալություն անշուշտ, որ կո ծուղ ժամերեն դրամատրեցիր, կուսուղ ժամերը տրամատրեցիր և ներգայացար, որպեսի ուղիղի եթեր վատվել մաղթանքայի դակրինտ մեջ են ուղագի օրեն մեզի և անշուրտ համայն հայության և հանրության ռադյուարևի, նամանամանտ ռադյուարևի հավադարմինություներուն ներգայանած, կոցայնը լսնես և առավել խոս մդաս շապատ օրը մեզի էտ պիրել լաս ծայն ու նգար և անշուրտ կենաց սիկավատ նալ արջևը տողլա շատ ուրախ պիրել լանք, բարձ, մդերմի, կիտես մենք ռադյուարևի մեջը
մեդեր միգենք, բարձ վի խոսինք, պայց գարևորը միշտ հայրեն լեզվի գործազգանը մակուրը լա, զուլալը լա, հերանանք տրկական գործազգանը անշուշտ, այդ դկեղ գամ դկետ գործազգան պարել գա տրկական կիտես, այդ պարել միշտ գպործենք հերանալ, որբեսի մեր խոսելագերբը մակուր հայրեն լա, ոչ շուկայլի զուանշուշտ։ Ուրեմն, բիտ տեսնիմինք շապադորը Սետրագովիկյան և առավել մեծ հույսով եմ, որ բիտ ներգայացնես Հարուս Ճղլյանի նոր երգը, ռադիո արևի ջինգլով վրան բիտ լսեն անշուշտ, ռադիո արևեն ուղիղ եթեր, էքսկլյուզիվ միայն ռադիո արևեն։ Ուրեմն ես իմ կարգից կեղամ շնորհակալություն կայտնեմ կեղամ քեզի և սիրելի ընկերոցս Հարուս Ճղլյանին, որ աշխարհի ընձայացիկ ինձ որպես ես ձեզ հետ կապ ունենամ և ինձ շատ սիրելի ու ընդունելի հետ կապ ունենամ, շնորհակալություն կայտնեմ քեզի, մինչև շաբաթով դեսնենք և նորան երկար կխոսենք աշխարհի մասին։ Այո, Եվ պամնալս եմ, որ կիչարաջ ռեդյոն չիպա, այսին չիպան ալեն on air չլ ալեն, Հարուտին գսեիքոր, որ աս կեղամը սի պան է շատ լավ խոսնակ եսի, սի ինձնավստախ խոսնակ եսի, ես անչուս խոսնակներու է շատ կտնված եմ, լիպանանի եղազադենս ռադյոգայանները, որ ինձրվիր ասեն, շատ լավ... Գրնաս Արդեն ես մեջն էի, Ռադիո Պարադայզի մեջ էի ես. Այո, Ռադիո Մելոդին գար. Մելոդին, Լևոնը և առավել Հրաչ Վարդանյանի և Արտինը. Այո. Շիտագեմ? Այո. Հիշեմ պորորոց. Այո, կեզի գիշեմ ես Պարադայզին, գիշեմ. Նգարը մոդեն ծսուսին, սի որ եալ շատ լավ գիշեմ որսի։ Եվ ռադիոնայրին ալ գարձեմ, ռադիոնայրին ալ գել էր անգամ ինտրվյում ուներ։ Այո, ատոն կար ինտրվյու ուզեցին կացի ինտրվյուրի, ռադիո մել լիբանու հայասկիցայն մգար։ Լիբանուն, այո։ Ադալ հոնար ինտրվյու ռազեմ, ամեն դեր ամեն ռադիոգայներ ընտրվյու ռազեմ, առապական մինչև ռադիոգայներ ընտրվյու ռազեմ, մինչև LBC-ին երած երկազեմ ես հայերեն։ Ուրեմն, շատ մեծ շնորհակալություն Սետրագովիկյանի, հայրսոն է անշուշտ երեկ սպասեց կեզ, սակայն սևում այսպես կիչմը սպաղեր եմ, այո։ Այս կանի հոսը հայրդ նորեն գտեսնի մի մեզ հետը։ Անբայման, շատ կսիրեք անի Սետրակ, և առավել ինք գունգնցրե հիմա մեզ, ինք գունգնցրե եղեր, ինչ որ լսեցի։ Սետրակի ով է, եղազ է։ Շնորհակալություն Սետրակ, Հարուտ, անչատեմ ձեզի հանկիսին է կեղբայրս, մերսի շատ-շատ ձեզի նորեն հետդ կապ կբայմ ամիջապես։ Ja, okay. Եղած է, Սետրակ մերսի շատ-շատ, շապատոր գտեսնիմին գուրեմն և մեծ հույսով գսպասեմ նոր երկը, չմորնաս, այո, շնորհակալություն Սետրակ, thank you Հարուտ, ողջ մնակ, անուշներ հազար անուշ, thank you bro, հաջողություն, անուշներ, bye bye, գնացի.